Ավետիք Չալաբյանի խափանման միջոցը փոխելու համար երաշխավորությունների մերժման բողոքի քննությունը հետաձգվեց մինչև հուլիսի 21-ը։ Միջդեռ Չալաբյանին մեղսագրվող արարքը քրեական նոր օրենսգրքով հուլիսի 1-ից ապա քրեականացվում է։ Այնքան ուշ նշանակվեց հաջորդ դատական նիստը, որ մեծ հավանականությամբ նշված օրը այս հարցը արդեն կարող է պարզապես դառնալ արարքայազուրկ, այն փաստի ուժով, որ կարող է պարոն Չալաբյանի խափան միջոցի հարցը շատ ավելի վաղ լուծված լինել, քան նիստը կնշանակվեր։ Ավետիք Չալաբյանի խափանման միջոցը փոփոխելու համար երաշխավորել էին 5 պատգամավորներ՝ Սեյրան Օհանյանը, Իշխան Սաղաթելյանը, Էլինար Վարդանյանը, Հայկ Մամիջանյանն ու Տիգրան Աբրահամյանը։ Նրանց էին միացել նաև նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանը և Արար հիմնադրամը, բայց դատարանը մերժեց միջնորդությունը։ Մինչև այդ էլ ի պաշտպանություն Չալաբյանի հայտարարություն էին տարածել նաև 80-ից ավելի գործիչներ։ Սա բացահայտ քաղաքական հետապնդում է, հատկապես նախորդ օրվա ԲԴԽ նախագահի կողմից արված հայտարարությունը այլ ավելի փաստում է, որ այստեղ գործ ունենք քաղաքական հետապնդման հետ, լրացնելու փորձի հետ։ 1.5 ամիս ու 4 դատական նիստ Չալաբյանի փաստաբաններն ու հարազատները վստահ են, նիստերը հետաձգվում են դիտավորյալ։ Ակնհայտորեն շինսու քաղաքական հետապնդում է, ամեն անգամ արդյունքը այսօր տեսանք, որ դատավորը ուղղակի տեղափոխեց նիստը մի ամիս ավելի ուշ, այն տպավորությունը ուղղակի մեր խուսափեր այսօր որոշում կայացնելուց։ Ավետիք Չալաբյանին ներկայացվել է 1-ից ավելի մարդկանց նյութապես շահագրգրելով ընդդիմության հանրահավաքներին տանելու մեղադրանք, գործը հարուցվել էր համացանցում հայտնված ձայնագրությունից հետո, որտեղ խոսվում է ուսանողներին հավաքների տանելու մասին։ Հարցումս դատական նիստը տեղի ունեցող բոլոր իրադարձությունները ցույց են տալիս, որ այս գործը շինծու է, իմ կալանքը ընդամենը պատժելու միջոց է և բացարձակ քաղաքական դրդապատճառներ ունի։ Մի բան ունի, մի կասկածեք դրա մեջ։ Փաստաբանական խումբը հայտնեց, որ հարցաքննությունների ժամանակ որևէ ՎԿ չի ասել, որ իրեն գումար են առաջարկել հավաքներին մասնակցելու համար։ Չի եղել նաև առերեսում, այնուամենայնիվ Չալաբյանը դեռ կալանքի տակ է։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։